Դատախազ է Երևանի պահածոների գործարանի գործունեությունը դադարեցնելու միջնորդագիր է ներկայացրել, ռադարը ԵՄԳ-ում է։ Սուրմալու առևտրի կենտրոնում տեղի ունեցած պայթյունի դեպքի արդիվ նախաձեռնված վարույթով քննությունը շարունակվում է։ Քրեական գործի շրջանակում Երևան քաղաքի դատախազ Սևակով Անիսյանը միջնորդագրեր է ուղարկել Հայաստանի Հանրապետության քաղաքաշինության տեխնիկական և հրդեհային անվտանգության տեսչական մարմնի ղեկավարին, հանցանքի կատարմանը նպաստող հանգամանքները պարզելու և վերացնելու ուղղությամբ։ Առևտրի կենտրոնում 06/04/2021 թվականին տեղի ունեցած հրդեհի և 14/08/2022 թվականին տեղի ունեցած պայթյունի դեպքերի արդիվ նախաձեռնված քրեական վարույթների նախաքննության ընթացքում պարզել է, որ Հայաստանի Հանրապետության քաղաքաշինության տեխնիկական և հրդեհային անվտանգության տեսչական մարմնի ղեկավարը դեռևս 2021 թվականին հանձնարարել է ստուգում իրականացնել Երևանի պահածոների գործարան ՓԲ ընկերություն։ Ստուգման արդյունքներով օբյեկտում հայտնաբերվել են տեխնիկական և հրդեհային անվտանգության նորմատիվ փաստաթղթերի պահանջների 16 խախտումներ և արձանագրվել դրանց վերացման ժամկետները։ Պարզվել է նաև, որ Սուրմալու առևտրի կենտրոնում որոշ տնտեսվարողներ զբաղվել են հրագործական արտադրանքների պահեստավորմամբ և ազատ վաճառքով, ինչը չի թույլատրվում համաձայն Հայաստանի Հանրապետության տարածքային կառավարման և արտակարգ իրավիճակների նախարարի 18/06/2015 թվականի 595 հրամանով հաստատված հրդեհային անվտանգության կանոնների։ Քրեական վարույթի նյութերում առկա փաստաթղթերի ուսումնասիրությունից պարզվել է նաև, որ Հայաստանի Հանրապետության քաղաքաշինության տեխնիկական և հրդեհային անվտանգության տեսչական մարմնի ղեկավարի 2021 թվականի փետրվարի 10-ի հանձնարարագրի հիման վրա հանձնարարվել է ստուգում իրականացնել Երևանի պահածոների գործարան ՓԲ ընկերության քաղաք Երևան Արշակունյաց պողոտա 15 ՇԵԿ տեխնիկական և հրդեհային անվտանգության բնագավառում իրավական ակտերի պահանջների պահպանման վերաբերյալ համաձայն ՀՀ կառավարության 2019 թվականի օգոստոսի 8-ի N1025 որոշման N10 հավելվածով նախատեսված ստուգաթերթի։ Ստուգման արդյունքներով օբյեկտում փաստացի հայտնաբերվել են տեխնիկական և հրդեհային անվտանգության նորմատիվ փաստաթղթերի պահանջների 16 խախտումներ։ Գումարը որպես ժառանգություն եմ ստացել հայրիկիցս։ Բադալյանը Ամերիկայի Միացյալ Նահանգներում $600,000 արժեքով տուն ունենալու մասին ռադարը ԵՄԳ-ում է։ Օրերս հետ էլեկտրոնային պարբերականը գրել էր, որ 2018 թվականի քաղաքական փոփոխություններից հետո բարձրաստիճան պաշտոնյա դարձած Բագրատ Բադալյանը, որն այժմ վարչապետի աշխատակազմի ղեկավարի տեղականներից է, կնոջ երաժշտական դպրոցի ուսուցչուհի Մարգարիտա Ագանեսյանի հետ համատեղ սեփականության իրավունքով տուն է գնել ԱՄՆ Վաշինգտոն նահանգի մեր Սիվիլ քաղաքում։ Գործարքի գինը կազմել է $584,950, հետքը որոշ մանրամասներ էր պարզել այս գույքի վերաբերյալ։ Գործարքը կայացել է 2021-ի ապրիլի 28-ին, գրանցում ստացել մայիսի 6-ին։ Ընդ որում Բադալյանն իր հայտարարագրությունում տունը ներկայացրել է դեռևս իրավունքի պետական գրանցում չստացած գույքի տողով, իսկ ինն այն նշել է որպես անհատական բնակելի տուն հողամասի վրա կառուցված։ Բագրատ Բադալյանը 2018-ից 19 թվականներին եղել է ՀՀ տրանսպորտի կապի և տեղեկատվության տեխնոլոգիաների փոխնախարար, 2019-ից 20 թվականներին ՀՀ տարածքային կառավարման և ենթակառուցվածքների փոխնախարար, 2020 թվականի փետրվար նոյեմբեր ամիսներին փոխվարչապետ Տիգրան Ավինյանի խորհրդական, 20-ից 21 թվականներին նույն փոխվարչապետի գրասենյակի ղեկավար, 2021 թվականի օգոստոս-նոյեմբեր ամիսներին ՊԵԿ նախագահի խորհրդական, իսկ 2021 թվականի հոկտեմբերից մինչ օրս վարչապետի աշխատակազմի ղեկավարի տեղականներից մեկն է։ Ֆակտորը ԵՄԳ-ում է, որ հարցում է ուղարկել վարչապետի աշխատակազմ պարզելու, թե ինչ աղբյուրներից է Բագրատ Բադալյանն այդքան մեծ ֆինանսական միջոցների տիրապետում և ինչպես է թանկարժեք տուն ձեռք բերել Ամերիկայի Միացյալ Նահանգներում։ Երբևէ չեմ թաքցրել, ավելին բացեի, բայց հայտարարագրել եմ շահարկվող գումարը, որը ստացել եմ որպես ժառանգություն իմ հայրիկից 2020 թվականին։ Հատուկ ուզում եմ արձանագրել, որ հայրս երբևէ որևէ պաշտոն չի զբաղեցրել և զբաղվել է բացառապես ձեռնարկատիրական մասնագիտական գործունեությամբ։ Շահարկվող տունը ձեռք եմ բերել այս միջոցների հաշվին, ինչը հեշտությամբ և առանց մասնագիտական գիտելիքների և ունակությունների կարելի է տեսնել երկու տարիների 2020-ից և 2020 թվականներին իմ ներկայացրած հայտարարագրերի պարզ համեմատությամբ։ Հարցմանն ի պատասխան նշել է Բադալյանը։ Իսրայելական F-35-ները հատել են Իրանի օդային տարածքը և մտել ռուսական և իրանական ռադարների տիրույթում, ասվում է Սաուդյան Արաբիայի լրատվական կայքի հաղորդագրության մեջ։
Հաղորդում է Իրանի լրագրողների օրագիր Telegram-յան ալիքը։ Չնահաստատված հաղորդագրությունում ասված է, որ իսրայելական եւ ամերիկյան ուժերը գաղտնի պատրաստվում են հարվածային գործողությունների Իրանում։ Իրանը պատասխանել է իսրայելական այս քայլին։ Սիոնիստները չեն էլ կարող երազել Իրանի վրա հարձակման մասին, եթե նույնիսկ երազում տեսնեն հարձակում Իրանի վրա, ապա վստահ եղեք, որ նրանք չեն արթնանա այդ երազից, ասել է նա, Իրանի փոխարտգործնախարարի քաղաքական հարցերով տեղակալ Ալի Բաղերին։ Սույն թվականի օգոստոսի 18-ին Ադրբեջանը դիմել էր Մարդու իրավունքների Եվրոպական դատարան, խնդրելով պարտավորեցնել Հայաստանին անմիջապես և անվերապահ պարտավորեցնելու իր վերահսկողության տակ գտնվող ուժերին և կառույցներին դադարեցնելու Բերձոր քաղաքի և շրջակա գյուղերի գույքի ոչնչացումը, ներառյալ տների այրումը և տրամադրելու տեղեկատվություն ձեռնարկված միջոցառումների վերաբերյալ։ Այս մասին տեղեկանում ենք միջազգային իրավական հարցերով Հայաստանի Հանրապետության ներկայացուցչի Facebook-յան էջից։ Սույն թվականի օգոստոսի 22-ին Միեդը մերժել էր Ադրբեջանի դիմումը և արձանագրել, որ բացակայում են նոր միջանկյալ միջոց կիրառելու անհրաժեշտությունը։ Կիևում Ղրիմի պլատֆորմի գագաթնաժողովի ժամանակ Ամերիկայի Միացյալ Նահանգների պետքարտուղար Էնթոնի Բլինքենը հայտարարել է, որ պետք է մեծացնել միջազգային ճնշումն ու գինը Պուտինի և նրա համախոհների համար։ Մենք պետք է շարունակենք պնդել, որ Ղրիմը Ուկրաինան է, ինչպես Դոնեցքն ու Լուգանսկն են Ուկրաինան, ինչպես Ուկրաինայի ցանկացած այլ հատված, այնպես էլ Ուկրաինան։ Սա մեր դիրքորոշումն էր 2014 թվականին, սա է մեր դիրքորոշումը 2022-ին։ Մենք պետք է շարունակենք մեծացնել միջազգային ճնշումն ու գինը նախագահ Պուտինի և նրա գործընկերների վրա։ Քանի դեռ Ուկրաինացի ժողովրդի և նրա ինքնիշխան երկրի իրավունքները պատշաճ կերպով պաշտպանված չեն, ասել է Էնթոնի Բլինքենը։ 3 օգոստոսի 22-ին ադրբեջանական լրատվամիջոցները տեղեկություններ են հրապարակել Ադրբեջանի Մելիորիցիա և Ջրային Տնտեսություն ընկերության աշխատակիցների կողմից Արցախի Հանրապետության ներկայացուցիչների մասնակցությամբ Սարսանգի ջրամբար կատարած այցի մասին, որը հանրության շրջանում որոշակի մտահոգությունների և հարցերի պատճառ է դարձել։ Այդ կապակցությամբ իրազեկում ենք, որ 2020 թվականի 44-օրյա պատերազմից հետո ստեղծված իրավիճակում ջրային ռեսուրսների կառավարման և հանրությանը մատակարարվող խմելու ու ոռոգման ջրերի անվտանգության ապահովման նպատակով Արցախում տեղակայված ռուսական խաղապահ զորակազմի միջնորդությամբ Արցախի Հանրապետության ջրային կոմիտեի ներկայացուցիչները դեռևս 2021 թվականից շփվում են ադրբեջանական կողմի հետ և պարբերական այցեր են կատարում Ադրբեջանի վերահսկողության տակ գտնվող հատվածներ Հանրապետության մի շարք համայնքներին, այդ թվում Ստեփանակերտին մատակարարվող խմելու և ոռոգման ջրերի օգտագործման շուրջ փոխադարձ պայմանավորվածություններ ձեռք բերելու և խնդիրների կարգավորման համար։ Այդ շրջանակներում հերթական հանդիպումը կազմակերպվել էր Սարսանգի ջրամբարի մոտ, Սարսանգի ջրերի փոխշահավետ օգտագործման հարցերի քննարկման նպատակով։ Տեղում մտքեր են փոխանակվել ջրային ռեսուրսների ռացիոնալ օգտագործման հնարավոր տարբերակների շուրջ, հաշվի առնելով Սարսանգի ջրամբարի հանդեպ Արցախի Հանրապետության վերահսկողությունը, իսկ ոռոգման ենթակառուցվածքների հանդեպ ադրբեջանական վերահսկողությունը։ Առաջիկայում քննարկումները կշարունակվեն և որոշումները կկայացվեն Արցախի Հանրապետության շահերից ելնելով, հիմք ընդունելով և էլեկտրաէներգիայի արտադրության և ոռոգման կարիքները Սարսանգի հատվածում, ինչպես նաև խմելու և ոռոգման ջրերի հետ կապված կարիքները հանրապետության այլ հատվածներում։